Առաջին լոմբարդը բացվել է 1462 թվականին։ Այն բացել է կաթոլիկ հոգևորական, որպեսզի լոմբարդից ստացված եկամուտներով օգնի աղքատներին։ Հաստատությունը կոչվել է այդպես ի պատիվ Լոմբարդիա շրջանի Իտալիայի, քանի որ այդ շրջանը նշանավոր էր իր վաշխառուներով և լումայափոխներով։ 90-ական թվականներին մի ծանոթ ունեի, որը իր հուշանվերների խանութի հարևանությամբ բացել էր նաև լոմբարդ։ Երբ լոմբարդը բացելուց մի քանի ամիս հետո հանդիպեցի, հարցրեցի գործերը ոնց են, ասեց գերազանց։ Արդեն մի քանի կիլոգրամ ոսկի կա գրավ դրված մոտս, որից մի մասը արդեն իմն է։ Նաև մի քանի մեքենա։ Երբ անցավ ևս մեկ տարի հանդիպեցի, ասեցի՝ հա, լոմբարդը ո՞նց է, ասեց՝ լոմբարդը փակել եմ։ Ես զարմացա։ Ասեց՝ մի պահ ընկա անհաջողությունների հորձանուտի մեջ և իմ անհաջողությունները կապեցի լոմբարդում եղած ոսկիների հետ։ Ասում է, մեկը երբ բերում գրավ էր դնում, ասում էր՝ մորս թաղման համար ա, մյուսն ասում էր՝ երեխայի վիրահատության։ Ասում է, երբ անհաջողությունները սկսեցին, անհաջողություններս կապեցի այդ ոսկիների հետ և լոմբարդը փակեցի։ Ասում է, ուրիշի անհաջողության վրա, դժբախտության, հաջողությունը չես կառուցի։